Դաս էր պատմում, դե գյուղում երևի ամոթ էր, մեծ տարիքի տղաները դաս պատմեին, երես առած տղաները ձեռ էին առնում, դպրոցից եկավ չխայնացած, ասեց էլ դպրոց չեմ գնա, քուրը աղբերը Երևանում սովորում էին, շատ էր ուզում, որ քրոջ աղբոր կողքին լիներ, իրա նախաձեռնությամբ, իրա ուզելով, քրոջ հետ միասին գնացել են Ֆրանսիականի կոլեջում, իրա գործերը տվելա, քննություններ տվելա, հանդունվելա, սովորելա շատ լավ, Այստեղ ես զրուցում եմ 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Արշակ Մանուկյանի մամայի հետ, ու իմ համար այնքան ցավալի է, երբ մենք սկսեցինք խոսել տղայի դպրոցական տարիների մասին, երբ թե առաջին բանը, որից մաման սկսեց ինձ մի ուրիշ ցավով խոսել, տղային լավ սովորելու, ոչ կոնֆլիկտային տղա լինելու համար դպրոցում իր բառերով ասած ձեռ են առել։ Այս հարցազրույցը իմ համար այնքան յուրահատուկ է, հենց այս հարցազրույցից հետո ես սկսեցի ավելի խորը նայել խնդիրների, որոնց գոյության մասին երբ թե ես չգիտեի։ Դեռ մանկուց երեխաների առաջ դնում են որոշակի դերեր եւ փորձում են պարտադրել այդ դերերը։ Դու այդ դերին չես համապատասխանում, ուրեմն սխալ տղա ես կամ սխալ աղջիկ ես։ Պատկերացնում եք այդ տարիքի երեխան ինչքան ուժեղ պետքա լինի եւ ինչքան մեծ պետքա լինի ընտանիքի մտերիմների աջակցություն, որ երեխան չտրվի այդ կարծրատիպերին, չհավատա այդ կարծրատիպերին, որ չմտածի, եթե ինքը լավ է սովորում եւ տղա է, ուրեմն իր հետ մի բան են չի, որ ինքը կոնֆլիկտային չի, ուրեմն ինքը սխալ տղա է, որ ինքը նախահարձակ չի, ավելորդ ագրեսիա չունի, ուրեմն ինքը սխալ տղա է։ Տղա ես միլացի, վայ վայ վայ։ Կամ տղա երեխաներին սովորեցնում են հայհոյել։ Երբ որ տղա երեխան ագրեսիա է դրսևորում, ընտանիքով ինչ որ ուրախանում են։ Սա կարող է առաջին հայացքից շատ փոքր խնդիր թվալ, բայց իրականում այս խնդիրը շատ ավելի մեծ է, քան մենք կարող ենք պատկերացնել։ Հատկապես երբ բախվում ենք այնպիսի խնդրի, որ երեխաներին շարունակում են դաստիարակել այնպիսի կարծրատիպերով, որ կարծրատիպերից, որ մենք փորձում ենք ազատագրել մեծահասակներին։